2025 թվականի նոյեմբերի 9-ին կլրանա ուղիղ 5 տարի չարաբաստիկ ու ողբերգական 44-օրյա պատերազմի ավարտից։ Զոհերի թիվը մոտ 4000 մարդ, իսկ վիրավորներինը 11000, որից 3000-ը ծանր վիրավորներ։ Ամբողջ այս 5 տարիների ընթացքում մենք այցելում ենք գերեզմաններ եւ մտածում, որ այդ 4000 զոհերը բնական թիվ են նման պատերազմի համար, եւ նրանք զոհվել են ադրբեջանական զորքերի հարձակման հետևանքով։ Ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, որ այդ 4000 մարդը սպանվել են ոչ միայն ադրբեջանական զորքերի, այլ նաև Արցախի գեներալների եւ պայմանագրայինների կողմից։ Այդ 4000-ից 40%-ը Ղարաբաղի հանցավոր խմբավորումների գործն է միտումնավոր կամ բացարձակ անգրագիտության պատճառով։ Սա նշանակում է, որ 44-օրյա պատերազմի արդյունքում զոհերի թիվը պետք է լիներ մոտ 2400-2450 մարդ, ոչ թե 4000, իսկ վիրավորների թիվը առավելագույնը 5000, ոչ թե 11000։ Բայց 44-օրյա պատերազմի ընթացքում փաստացի Հայաստանի զինվորների դեմ կռվում էին ոչ միայն ադրբեջանական զորքերը, որոնց պետք էր Ղարաբաղը, այլ նաև ղարաբաղցի հայերը, որոնց պետք էր իշխանություն Հայաստանում, եւ հայկական համազգեստով ռուսական գործակալները։ Բայց եկեք այժմ անցնենք փաստերին, որպեսզի հասկանաք, ով եւ ինչպես էր սպանում Հայաստանի զինվորներին։ Մինչ ես սկսեմ թվարկել այդ կետերը, եկեք ուշադիր նայենք այս լուսանկարին, որտեղ Ռոբերտ Քոչարյանն է Կոբրա կանոնով եւ Արցախի հանցավոր խմբավորումների առաջնորդները։ Քոչարյանը պատերազմի առաջին օրերին ժամանեց Արցախ եւ հրահանգեց առավելագույնս օգնել ռուսներին, հանձնել տարածքները Ռուսաստանի մշակած պլանի համաձայն եւ հնարավորինս շատ սպանել Հայաստանի ժամանած զինվորներին, որպեսզի պատերազմի ավարտին ամբողջ Հայաստանը անիծի Փաշինյանին եւ հաջողվի նրան տապալել։ Ամբողջ 44 օրերի ընթացքում Արցախի բոլոր պաշտոնյաները, գեներալները եւ մարդասպանները իրականացնում էին այդ ծրագիրը։ Եվ հիմա անցնենք փաստերին, թե ինչպես էին Հայաստանի զինվորներին սպանվում հատուկ կամ ոչ հատուկ կերպով։ Արդեն առաջին օրերին Հայաստանից եկած զինվորներին դիտավորյալ չվերակազմավորեցին Մատաղիսի շրջանում, որպեսզի հարձակման ժամանակ նրանք արագ զոհվեն։ Նույնպես դիտավորյալ հրաման տրվեց այդ տարածքից սխալ նահանջելու, որպեսզի զինվորներն ընկնեն հրետակոծության տակ եւ զոհվեն։ 2020 թվականի հոկտեմբերի 2-3-ին այստեղ զոհվեց մոտ 200 հայ զինվոր Հայաստանից։ Մինչդեռ նույն հատվածում գտնվող Ղարաբաղի հրամանատարները տարօրինակ կերպով բոլորը ողջ մնացին։ Միայն իմ անձնական լրագրողական հետաքննությունից հետո Հայաստանի քննչական կոմիտեն հարուցեց քրեական գործ եւ հաստատեց իմ ասածների ճշմարտացիությունը։ Չնայած դրան, Ղարաբաղի ԱԾՄ որոշեց ինձ սպանել եւ սկսեց սպառնալիքներ հնչեցնել իմ հասցեին։ Նրանք քրեական գործեր հարուցեցին իբր զրպարտության համար։ Այն դեպքում, երբ քննչական կոմիտեն հաստատել էր իմ տեղեկությունը եւ նույնիսկ մեկ ղարաբաղցու էր ձերբակալել։ Պատկերացրեք, այն բոլոր մարդիկ, ովքեր ինձ դեմ կեղծ գործեր էին հարուցել, այսօր ընդունվել են աշխատանքի Հայաստանի ԱԾՕ-ում։ Մեր քաղաքացիները պետք է իմանան, թե ինչպիսի մարդկանց են ընդունել աշխատանքի ԱԾՕ-ում։ 2020 թվականի հոկտեմբերի 25-27-ին արցախցիները մի քանի տասնյակ զինվորների խմբեր ուղարկեցին Ֆիզուլիի շրջան, որը վաղուց արդեն գտնվում էր ադրբեջանցիների ձեռքում։ Այս մասին պատերազմից անմիջապես հետո պատմեցին մի քանի տղաներ, որոնք հրաշքով էին փրկվել։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունեց այդ զինվորների խմբին, ովքեր նրան պատմեցին, թե ինչպես էին արցախցիները դիտավորյալ իրենց ուղարկել սպանդի այն տարածքներ, որտեղ իբր իրենց սպասող հայեր պետք է լինեին, սակայն իրականում չկային։ Պատերազմի առաջին օրերին շատ զինվորներ զոհվեցին հանկարծակի հրետակոծության եւ հարձակման հետևանքով։ Քելբաջարի շրջանում մեր վիրավորները մահանում էին արյունահոսությունից, իսկ նրանց 3 օր մեքենաներ չէին ուղարկում։ Սա այն դեպքում, երբ Ղարաբաղի կառավարության ավտոտնակում եւ անձամբ Արայիկ Հարությունյանի տրամադրության տակ կային 7 տեղանոց մեքենաներ, որոնք ընդամենը 2 ժամում կարող էին հասնել եւ տեղափոխել վիրավորներին։ Չկա որևէ կասկած, որ նրանց դիտավորյալ էին թողել արյունահոսությունից մահանալու։ Նույն պատկերը սիրելի հետևորդներ։ Ամբողջ սահմանով մեկ էր։ Ղարաբաղում գրեթե բոլոր տղամարդիկ կտրականապես հրաժարվել էին իրենց մեքենաներով գնալ եւ դիրքերից տեղափոխել մեր վիրավորներին։ Փոխարենը ամուր բազուկներով այդ տղամարդիկ առաջին իսկ օրը նստեցին մեքենաներն ու գրեթե բոլորը փախան Հայաստան։ Եկեք հիմա նայենք այդ կադրերը։
կա որևէ կասկած, որ պատերազմի առաջին օրերին մոտ 40-60 տղա չհասցրին ստանալ օգնություն և մահացան վիրավորումներից։ Հոկտեմբերի սկզբին մենք կորցրեցինք Հադրութը, և պատկերացրեք, հարաբաղցիները Մարտունու շրջանի յուրաքանչյուր դիրքից հավաքեցին 1-2 զինվոր և կազմեցին մոտ 70 հոգանոց ջոկատ, որ առանց հրամանատարների ուղարկեցին իբր Հադրութ, գրոհի։ Ուշադրություն դարձրեք, բոլոր տղաները Հայաստանից էին, բայց հրամանատար չկար։ Նրանք գրեթե միանգամից հայտնվեցին երեք կողմից հրետակոծության տակ և զոհվեցին։ Նրանց ծնողների մասնակցությամբ տեսանյութը տեսել է ողջ Հայաստանը։ Հայաստանից ժամանած զինվորների մի խումբ զոհվեց Ջալալ Հարությունյանի մեղքով, որը հստակ գիտեր, որ դիմացը ադրբեջանցիներն են, բայց խաբեց զինվորներին, ասելով, թե այնտեղ հայեր են։ Ցավոք, Հայաստանի դատարանների մեծ մասը ծառայում են ղարաբաղցիներին, և նա արժանի պատիժ չստացավ։ Մեկ այլ ջոկատ էլ սպանվել է Միքայել Արզումանյանը, ուղարկելով նրանց լեռները, որպեսզի այնտեղ նրանց գնդակահարեն։ Միքայել Արզումանյանը ունի լավ կապեր դատարաններում ու մինչ օրս նա դեռ պատժված չէ։ Շատ քննիչներ նույնպես փողով աշխատում են Ղարաբաղի հանցավոր խմբավորման համար, և նրանք անում են ամեն հնարավորը և անհնարինը, որպեսզի Միքայել Արզումանյանը չընթարկվի պատասխանատվության։ Դաշնակցական Արթուր Անաբեկյանի հրամանով բոլոր ղարաբաղցի սպաները լքեցին Հայաստանից եկած զինվորներին և փախան դիրքերից, որպեսզի ավելի շատ մեր զինվորներին սպանեն։ Հիշեք, որ նախկինում Աղաբեկյանը այստեղ եղել է առաջին պաշտպանական շրջանի հրամանատար, և նա սերիական մարդասպան է ու բնականաբար ամբողջ շրջանը նրան լսում էր։ Ղարաբաղին օգնելու և ավելի շատ գերի վերցնելու համար նա, Աղաբեկյանը, անձամբ տարածել է խուճապ հայտարարելով, որ Փաշինյանը հանձնել է հողերը։ Հադրութի շրջանում կա 30 գյուղ։ Պատկերացրեք, ոչ մի գյուղի համար տեղացիները մարտեր չեն մղել և ոչինչ չեն արել Հայաստանից եկած զինվորներին օգնելու համար։ Այդ գյուղերի համար որևէ մարտի տեսանյութ չկա, նրանք դիտավորյալ թողեցին, որպեսզի զինվորներին ուղարկե Մսաղացի բերան։ Մեր զինվորների մի խումբ զոհվեց Շուշիում այն պատճառով, որ անպատվի Արթուր Վանեցյանը ոչ մեկին ոչինչ չասաց, լքեց իր հատվածն ու զինամթերքը և փախավ Հայաստան։ Մեր զինվորների ևս մի խումբ զոհվեց Սեյրան Օհանյանի դավաճանության հետևանքով։ Նա նույնպես ոչ մեկին ոչինչ չասաց և նոյեմբերի 6-7-ին լքեց իր դիրքերը ու փախավ դեպի Հրազդան։ 44-օրյա պատերազմի վերջին օրերին Միքայել Արզումանյանի հրամանով հրետանային հարվածներ էին հասցվում հայկական զինված ուժերի կուտակումների վրա։ Շուշիում մեր զինվորների գրեթե կեսը զոհվել է հենց Ղարաբաղի հրետանու հարվածների հետևանքով։ Ղարաբաղի պաշտոնյաների գրեթե 75%-ը առաջին օրերին լքել են մեր զինվորներին և փախել Հայաստան, որպեսզի մարտագիծը թողնեն քաոսի մեջ և ավելացնեն մեր զոհերի թիվը։ Նրանցից ոչ ոք պատիժ չի կրել, ոչ ոք։ 44 օրվա ընթացքում ռուսաստանաբնակ հայերը ձեռք էին բերել ջերմատեսիլ սարքեր, որպեսզի մեր զինվորները մարտի դաշտում կարողանային տեսնել հակառակորդին։ Մեկ ջերմատեսիլ սարքի արժեքը տատանվում է $5,000-ից մինչև $15,000։ Վիտալի Բալասանյանը և մյուս ղարաբաղցիները գողացել են բոլոր ջերմատեսիլ սարքերը, որպեսզի զինվորները դրանք չստանան և հայտնվեն գերության կամ շրջափակման մեջ։ Պատերազմից հետո էին միայն գտել այդ բոլոր ջերմատեսիլ սարքերը Բալասանյանի տան նկուղում, և որևէ պատիժ դրա համար չի եղել։ Հայաստանում ոչ ոք նրա նկատմամբ հարց չի բարձրացրել այս հանցագործության համար, որ զինվորները առավելապես հյուծված լինեն, Արցախի բոլոր զինվորական միավորումներին ասում էին հաց չուղարկել դիրքերին։ Պատերազմի սկզբում ղարաբաղցիները գրեթե հաց չէին թխում, և հենց Հայաստանի կառավարությունն էր ապահովել բանակը հացով, այն թխելով Գորիսում։ Գաղտնի մարդիկ էին Փաշինյանի կողմից ծառայում տարբեր ստորաբաժանումներում, որոնք նկարահանում էին տեսանյութեր, թե ինչպես էին դիտավորյալ փչացնում հացը և ապա ուղարկում խոզերին, և որպեսզի հիասթափեցնեն Հայաստանից եկած զինվորներին, նրանց ասում էին, որ ձեր Փաշինյանը հաց չի ուղարկում։ Այս տեսանյութերը մասնակիորեն նաև ես էի հրապարակել 4-րդ պաշտպանական շրջանից։ Եվ այդ բոլոր տեսագրությունները դրվել են Հայաստանի առաջատար պաշտոնյաների սեղանին։ Արդյոք սրանք մայրեր են։ Արդյոք նրանք սիրտ ու հոգի ունեն։ Որտեղ է կարեկցանքը, մեծահոգությունը և քրիստոնեական մարդկությունը։ Եվ այսօր այդ կանայք փողի դիմաց ելույթ են ունենում հանրահավաքներում և էլի համարձակվում են ինձ վատ մեկնաբանություններ գրել։ Պատերազմի ողջ 44 օրերի ընթացքում մեր վիրավորները Ստեփանակերտի և այլ հիվանդանոցներում վիրավորումներից չէին մահանում, այլ անհրաժեշտ և հաճախ ժամանակին օգնության բացակայության պատճառով էին մահանում։ Ղարաբաղի բուժքույրերը ինձ պատմեցին,
որ աղաչում էին Ստեփանակերտի կանանց գալ հիվանդանոցի նկուղներ եւ խնամել վիրավորներին։ Պատկերացրեք, ոչ մեկը այդ կանանցից չէր ցանկացել նստել վիրավորների անկողինների մոտ։ Մեծ մասը փախել էր Հայաստան, իսկ մնացածը նստած էին իրենց նկուղներում եւ ուտում էին ջինգյալով հաց, անտեսելով 18 տարեկան տղաների ցավը։ Ինչպես գիտեք, պատերազմից հետո ես իմ հետևորդների հետ օգնություն եմ ցույց տվել ավելի քան 1500 զոհված եւ վիրավոր զինվորների ընտանիքների։ Մեր հանդիպումների ընթացքում ես անցկացրել եմ կարևոր հետաքննություն եւ բացահայտել սարսափելի փաստեր, որը թաքցնում են ինչպես Հայաստանի առողջապահության, այնպես էլ պաշտպանության նախարարությունները։ Բացահայտվեց, որ 44-օրյա պատերազմի ընթացքում դիտավորությամբ կամ անգրագիտության պատճառով Ղարաբաղում կենդանի զինվորներին դնում էին դիերի վրա եւ ուղարկում դիահերձարան։ Ես անձամբ զրուցել եմ բազմաթիվ վիրավորների հետ, ովքեր հրաշքով կենդանի են հայտնաբերվել դիահերձարաններում։ Մեկի ձեռքն է շարժվել, աչքը բացվել, ոմանք սկսել են ցավից գոռալ։ Ընդհանուր առմամբ ավելի քան 35 վիրավոր տղա փրկվել է մեքենաներից, որտեղ եղել էին դիեր կամ Հայաստանի դիահերձարաններից։ Եվ պատկերացրեք, քանի կենդանի կարող էր լինել լեռներում դիերի մեջ, եւ նրանք պարզապես ճանապարհին մահացել են այն պատճառով, որ իրենց համարել էին զոհված, կամ վիրավորներ, որոնք լեռների վրա մնացին որպես դիեր։ Ամփոփելով ասեմ, սա հանցավոր անփույթություն է ամբողջ Ղարաբաղի պաշտպանության բանակի կողմից, որտեղ ոչ մի սպա կամ պայմանագրային զինծառայող չի հասկանում ինչպես ստուգել մարդու զարկերակը եւ ոչ ոք չի ստուգել դիերի աչքերը։ Սա տեղի ունեցավ ոչ միայն անգրագետ ղարաբաղցիների պատճառով, այլ նաեւ այն պատճառով, որ նրանք ֆիղճ չունեին։ Եթե նրանց մեջ մի կաթիլ սեր լիներ, նրանք պետք է 3 անգամ ստուգեին բոլոր դիերը, մեկ առ մեկ, գուցե ինչ-որ մեկը կենդանի լինի։ Այժմ մտածեք, քանի տղա հնարավոր կլիներ փրկել, բայց նրանք չփրկվեցին։ Հիշում եք, պատերազմի վերջանալուց մի քանի օր առաջ Արայիկ Հարությունյանը հայտարարեց, որ Շուշիից այն կողմ այրվում են ադրբեջանցիների պահեստները։ Դա սուտ էր։ Անտառներում կային ղարաբաղցի գեներալների ոչ պաշտոնական պահեստներ, որտեղ գողացված զենքն էր, որը վաճառում էին այլ երկրներին, որ ադրբեջանցիները այդ պահեստները չգտնեն, ընդունվեց պահեստները պայթեցնելու որոշում, իսկ այնտեղ պահպանության մեջ կանգնած էին զինվորներ, որոնք նույնպես զոհվեցին, որպեսզի ոչ ոք չխոսեր։ Ամբողջ 44 օրերի ընթացքում գեներալներն ու ղեկավարությունը ազատվում էին իրենց անձնական կիլլերներից, որպեսզի բոլոր հանցագործությունները մնան անցյալում։ Սամվել Օքանովսկին այդպես ազատվեց բոլորից, ուղարկելով նրանց 6 անգամ անօդաչու թռչող սարքերի հարվածների տակ։ Նիլլերը, Կոտյան նույնպես զոհվեց, կորցնելուց հետո 2 ոտքերը։ Նույնը արեց նաև Արթուր Աղաբեկյանը։ Շուշիի բանտի ղեկավարները բոլոր քրեական գործերի վկաներին ուղարկեցին Շուշի, որպեսզի այնտեղ բոլորը զոհվեն եւ այլևս ոչ մեկին հնարավոր չլինի դատել ղարաբաղցիների հանցագործությունների համար։ Այդպես վարվեցին նաև Էդուարդ Գասպարյանի սպանության վկաների հետ։ Պատերազմի ընթացքում Բակո Սահակյանը սպանել է իր 2 թիկնապահներին եւ պատերազմից հետո գնդակահարել Արթուրին, որը շատ բան գիտեր Բակոյի հանցագործությունների մասին։ Ղարաբաղի ԱԾ աշխատակիցները ինձ պատմեցին, որ դա արել է Բակո Սահակյանի անվտանգության բաժնի պետը։ Ամբողջ 44 օրերի ընթացքում Ղարաբաղի հանցավոր խմբավորումը ազատվում էր Ղարաբաղի ԱԾ յանհարկի աշխատակիցներից։ Ամենակիչը 2 բարձր պաշտոնյա տարօրինակ կերպով սպանվել են։ Բացահայտվել է, որ նրանց են ուղարկել մեքենա, որի վրա եղել է հատուկ ազդանշան արձակող սարք, որով նրանց տեղորոշել եւ խոցել են անօդաչուները։ Ի դեպ, ԱԾ աշխատակիցների մահվան վկաները հայտնում էին, որ անօդաչուները հայտնվել են թիկունքից։ 44-օրյա պատերազմի ավարտից առաջ թիկունքից հայկական համազգեստով մի ջոկատ գնդակահարեց Հայաստանի հատուկ նշանակության ուժերին, որոնք պաշտպանում էին Լաչինը եւ նահանջում էին Կուբաթրուից։ Սա լրիվ ճշգրիտ տեղեկություն է։ Մեր մոտ զոհեր եղան, բայց այնտեղ ոչ մի ադրբեջանական զորք չկար։ Ողջ 44 օրերի ընթացքում Ղարաբաղի սպաները դիտավորյալ լքում էին Հայաստանի զինվորներին եւ վիրավորում էին նրանց բարոյապես։ Պատկերացրեք, 18-ամյա տղաները եկել էին պաշտպանելու, իսկ նրանք հայհոյում էին նրանց։ Եկեք նայենք տեսանյութերը, որպեսզի տեսնեք ինքներդ ձեր աչքերով։ Առաջինն ապաղնեմ, խները տուտինքը։ Ինչ ա եղել։ Շատ զինվորներ զոհվել են անձամբ Դավիթ Տոնոյանի պատճառով։ Նա պատերազմից մի քանի օր առաջ լքեց բոլոր մեր զինվորներին
եւ գնաց իր ընտանիքի հետ Եվրոպա։ Միջոցառումների եւ պատերազմի սկսվելուց միայն 3 օր հետո վերադարձավ։ Բայց ամենամեծ հանցանքը այն է, որ նա խաբեց բոլոր զինվորներին, ասելով, որ անօթաչուները ոչ մի վտանգավոր բան չեն, եւ մարդիկ հավատացին պաշտպանության նախարարին։ Դավիթ Տոնոյանը իր հանցավոր հայտարարություններով նվազեցրեց ամբողջ անձնակազմի զգոնությունը։ Եկեք նայենք այս տեսանյութը։ Նույն ապրանքատեսակները առաջարկել է եւ նաեւ Հայաստանին։ Բա ինչու չենք մենք ձեռք բերել, պարոն Տոնոյան։ Որովհետեւ դրա անհրաժեշտությունը չի եղել, որովհետեւ մենք այլ լուծումներ ենք տվել դրա համար։ Եվ ինչպես տեսնում ենք, այդ զինատեսակները այնպես էլ հաջող չեն գործում։ Եվ ինչպես տեսնում ենք, այդ զինատեսակները այնպես էլ հաջող չեն գործում։ Եվ ինչպես տեսնում ենք, այդ զինատեսակները այնպես էլ հաջող չեն գործում։ 44 օրերի ողջ ընթացքում մեր հրետանավորները զոհվում էին այն պատճառով, որ չունեին ականջակալներ։ Ջալալ Հարությունյանն ու նրա ենթակաները դիտավորությամբ չտվեցին ականջակալներ, որպեսզի տղաները արագ կորցնեն լսողությունը եւ մահանան ականջից հոսող արյան պատճառով։ Որպեսզի հստակ լինի, մենք պետք է հարցնենք, ով գողացավ բոլոր հրետանավորների ականջակալները եւ ով պատասխանատվության ենթարկվեց։ 44 օրերի ողջ ընթացքում մեր զինվորները կույրանում էին խրամատներում, քանի որ նռնակի պայթյունից ավազը ընկնում էր նրանց աչքերի մեջ։ Նրանք չունեին ակնոցներ, որոնց համար Հայաստանը վաղուց վճարել էր։ Ղարաբաղի գեներալները դիտավորությամբ չէին տվել ակնոցներ, որպեսզի զինվորները կուրանան եւ մահանան։ Երբ փողն ընկնում էր աչքերի մեջ, զինվորին անհրաժեշտ էր ջուր, աչքերը լվանալու համար, բայց ջուր նույնպես չկար։ Ոչ ոք պատասխանատվության չի ենթարկվել այս հանցագործության համար։ 44 օրերի ողջ ընթացքում մենք Սփյուռքից սնունդ էինք ուղարկում զինվորներին, եւ մեր օգնությամբ գրեթե 90% ղարաբաղցիները հափշտակել եւ չեն փոխանցել զինվորներին։ Ես արդեն պատմել եմ, թե ինչ գործեր է արել Ստեփանակերտի քաղաքապետ Դավիթ Սարգսյանը, որը խնդրել էր օգնությունը տանել անհայտ պահեստներ կամ գցել քաղաքապետարանի վերելակի մոտ։ Նույնը վերաբերում է նաեւ դիրքերին, պատկերացրեք, ոչ մեկը օգնությունը չի հասցրել դիրքեր։ Այն գցում էին հեռու, լեռան մոտ եւ փախչում էին։ Օգնության մեծ մասը գողացել են Հադրութի բնակիչներն ու այնտեղի սպաները։ Շատ հաճախ ադրբեջանական անօթաչու սարքերը հարվածում էին հրետանուն։ Ինձ պատմել են, որ հրետանու շուրջ ընկած էին մեր զինվորների դիակները, որոնցից որոշները դեռ կենդանի էին։ Բայց պատկերացրեք, ղարաբաղցիները եկել էին ոչ թե կենդանի մարդ փրկելու, այլ հրանոթների հետևի մասերից ոսկի հանելու։ Այնտեղ եղել են թանկարժեք մետաղներ եւ նրանք ամբողջը հանել են։ Ղարաբաղյան ածեի գրեթե 70%-ը փախել կամ թաքնվել էր եւ փաստացի չէր հսկում ճանապարհները, անձնագրերը եւ առհասարակ ոչինչ։ Արդյունքում ողջ Ղարաբաղում մարդիկ շրջում էին կեղծ հայկական անձնագրերով եւ տիրապետում էին տիրող իրավիճակին հենց ներսից։ Ղարաբաղի ածեն մեղավոր է մեզ շատ զոհերի համար տականքների հավաքածու։ Հադրութի շրջանի բոլոր 30 գյուղերում ղարաբաղցիները եւ որոշ Հայաստանի բնակիչներ զբաղվել են գողությամբ։ Նրանք մտել են հայերի տները եւ ոսկեղ են փնտրել։ Մեկ բնակչուհի պատմեց ինձ, որ նա լուր նստած էր իր նկուղում, քանի որ գողերը մի ծեր տատիկի կրակահերթով սպանել էին, երբ նա նրանց հանդիմանել էր եւ փորձել էր խոչընդոտել իր տան կողոպուտին։ Հավատացեք, գողերը, եթե տեսնում էին, որ բռնվել են գողության պահին, սպանում էին պապիկ տատիկներին, որպեսզի նրանք չբացահայտեն իրենց հանցագործությունները։ Մեր շատ զինվորներ սպանվել են ռուս լրագրողների, մասնավորապես Պեգովի հաղորդած տվյալների արդյունքում։ Ղարաբաղի իշխանությունները օգնում էին ռուս լրագրողներին եւ ընդունում նրանց ինչպես թագավորների։ Միաժամանակ ղարաբաղցիները շատ վատ էին վերաբերվում հայաստանյան լրագրողներին, եւ եթե նրանք իշխանության կողմնակից էին, փորձում էին սպանել կամ դավադրություն կազմակերպել նրանց դեմ։ Օրինակ, ղարաբաղցիները զենք էին դրել լրագրողը Ոսկանյանի մեքենայի մեջ, որպեսզի ձերբակալեն նրան, բայց նա ժամանակին հայտնաբերել էր խարդախությունը, եւ ղարաբաղցիների պլանը ամբողջովին ձախողվել էր։ Եվ ամենակարևորը, բոլոր ղարաբաղցի սպաները ատում էին Հայաստանի նոր իշխանություններին եւ բոլոր երիտասարդ զինվորներին, ովքեր պատերազմի ժամանակ ասում էին, որ աջակցում են Փաշինյանին։ Նրանցից շատերը կրակել են զինվորների մեջքին կամ դիտավորյալ ուղարկել մսաղաց, պատժելու զինվորների ծնողներին եւ ցույց տալու, որ հենց ձեր Փաշինյանն է մեղավորը ամենի։ Հայաստանից եկած շատ զինվորներ հայտնվել են շրջափակման մեջ եւ մնացել գյուղերում միայնակ։ Ղարաբաղի սպաներից ոչ ոք չէր ուզում գնալ եւ փրկել տղաներին։ Հիշեք Նիկոլայի պատմությունը, ով գրք է գրել, մանրամասնելով իր խոր հիասթափությունը։ Պատերազմի ողջ ընթացքում պակասում էին բուժքույրերը,
քանի որ վերջին 35 տարիներին ոչ ոք նրանց չէր պատրաստել պատերազմի դեպքում։ Հայաստանի դատարանը դատապարտեց ուսումնական գումարտակի հրամանատար Իշխան Վանյանին 16 տարվա ազատազրկման, ճանաչելով նրան մեղավոր 44-օրյա պատերազմի ընթացքում մարտի դաշտը լքելու և կապի միջոցները տանելու համար, որի հետևանքով զոհվեց առնվազն 16 զինվոր, իսկ 7-ը հայտնվեցին գերության մեջ։ Այս մարդը նույնպես կատարել է Քոչարյանի հրամանները և օգնել է սպանելու մեր զինվորներին։ Այսպիսով, ես ձեզ ապացուցեցի, որ 4000 զինվորի 40%-ը դիտավորյալ կամ անդրագիտության պատճառով սպանվել են Ղարաբաղցի սպաների և գեներալների կողմից։ Հեղինակ՝ Ռոման Բաղդասարյան։